Իստի կնեգելանյում Պարսկաստան են շահը, դուսյակյան վեր ուրյան երգիրը շորկյա, տսնա հինչ կա, հինչ չկա, ուրյան աշխարքմը հինչ հակադարվում։ Շորերը փոխումա վեր ջինյան չին գուչ։ Շատ ակինյամ թախրեք, մին հերու քաղաքա հսնում։ Մտնումա։ Ես շումա տսնում էդ քաղաքումը լուսերը հինգիցրած, ուղ քոնի լետ։ Մինյակ մին տեղ մին լուսյա էրում։ Էդ լուսին թուշավը քինյամա, թաքուն եշում, տսնումին աղջիկ նստած, մին չտեսնված ղաշյանք, կրուզնոտ ջահիլ տղայել, գլուխ տիրյած տրագյուրգյումը քունավ հնցած։ Դա քինյամա պերսպիրում, դինում էդ տղեն գլխտակեն։ Վեր լապ խոր քունավա հնցնում, էդ աղջիկի կացենը պյուրումա, թխում էդ տղեն գլուխը կտրում, գցում մեշոկը, շլակում, տանան դյուսկյամ, հղեինում քինյամ։ Շահնելա հրակ հաշտարա հետա քինյամ։ Էդ աղջիկը հսնումա մինտոն։ Տղել ըպրելիսյայնում 40 ավազակներին ավազակապետը, մին այբեջար, ունքումա չան էրուն կթիլիս, ազղուն մարդ։ Գլուխը պիրումա տան տրան, թա ասացըտ ըրալըմ, ես արտեն քուննում։ Էդ մարդը գլխեն եշումա եշում, թա այտնը քան դու աղջիկ, ես սրա մին մազը չաժիմ, դու հունց ռիսկր էր իստի գլխեն իրա կացեն քաշիլ։ Տղն ու տղը ուրյան ավազակներին հրամանատան, վերետ աղջիկյանը ձին քմական կապեն, քաշքաշանեն, սպանեն, ըտի էլ անըմըն։ Շահեն սրտը առնյավ լցրած, քինյամա դյուսկյամ ուրյան պալատը, հրամանտամ, վեր ուրյան երգիրումը հիշքան կնեկ կա, տահանց լողջինին կախտան, մինն էլա սաղ թողեն ոչ։ Էդ վղտերին սաղ շխարքը ես թակավերնեն, ուրյանց հետ է ուժեղ պահլվանն է ճոկած պհելի սնինում։ Շահեն հորեն հերը, վեր հելա շահը իլել, 40 ուժեղ պահլվան էլ ուրյան հետ է արջոկածինում պհելիս։ Էդ պահլվաններին մծը վեր հելա սաղը ինում, արդեն պրաված 180 տարեկանար։ Տավեր էդ սկանը մա, քինյամա շահեն կոշտը։ Շահ նուրյան թախտան վերակյամ, չուկ-չուկ քինյամ դրա առաջը, էդ մարդին հղետան բինի ուրյան թախտը։ Էդ մարդը թա, շահն ապրած կենյա, սկացալուն վեր իստի հրաման ստուվալ։ Դե անջուկ կալ, մին պեն նաղլանեմ, տա ասկսումա նաղլանելը։ Հալա քու պապըտ շահիլեց վախտը, վեր ես ուրյան 40 պահլվաններին մծնեմ իլել։ Իմ 35 պահլվաններն քինյաման հինչ վեր մին տեղ, ետ կյամ չն։ 4 էլն կնդ-կնդ քինյամ տահանց շորկյալի հետի, էլլա ետ կյամ չն։ Ես մինում մնացած։ Քշերը քոնիլած, ընջուկավս մին սասա ընգնում, մինը տորնը թակմար։ Երիմ կենում թա դյուսկյամ, կնենգիս թա խաթան հաղթղանքինի, զենքերըտ երկալ։ Զենքերս կապումում, դյուսկյամ տսնում մին տղամարդ, ձին իրա ինձ թա հետաս եկ, մնամում զրմացած։ Նա թա տեստեն եշում էլ հետաս եկ, համ քինյամում, համ վնն անգլող չապում, կմկանը դյուս շաշկան դյուսյոնում, մը հետ կոխավը պանդ թխում, տաճի ճաղը մաթա, հենագինելի վախչս կթել, հետաս եկ։ Վննը ձերքս տապան կտրումա, հետան քինյամում, տա ինձ հստունումա մի խոր պադվալ, տանում իմ 39 պահլիվաններ են կլխնեն լող նշանց տամ, թա դու վսիլել մնացած կլող տել պիտի կտրի, մի հենգել մտծեց է վեր, ռիսկը սրալ ինձ թխալ, կեզ սախ պիտի թողեմ, հանցու իմ ըրծներ են վկա ինիս։ Ինձ պեցա թողում, տարնավը դյուս կյալիս, կմկվեր եշումում, ըստում տա կլխան մին պեն երկալավ, ներ ոզումա թասուն դուղումը տինի, ծամերը մինչև մաշկը կախիլավ։ Բյուրդյան կլխով մգնում, վեր տա կնեգյա։ Ռիսկս մծանումա, շաշկած դբուրան դյուսմոնում, ներ քինամ, դրան հետ կրև փռնեմ։ Տաթա ազգամ, գիդացեր հա վեր կնեգեմ,
Դևերտի ռիսկավ մարդյս ես քու կնգիտ պիտի տարնամ։ Դիել աննմա։ Դա հալասաղա, մինչև մհենգ էլ ինձ նհետ ապրմա։ Մհենգ շահն ապրած կենա։ Աշխարքմս դի կնան է քելկան։ Վեր քու էդ հրամանդ գիտան, քես սաղ թողել չընկենաս։ Ես իմ ըսելիս նսեցե։ Էդ քանան ետը դուվս գիտում։ Շահը մնամա պերյանը պեց։ Նորից հրամանատամ, մեր ուրյան տված հրամանը ետ յորունեց։